Մենք հարցը ստեղծում ենք հենց այդ կրիպի հետ կապված, այդ ընդհանրապես Միացյալ Նահանգների հետ երկկողմ ստորագրված փաստաթղթերի հետ կապված ինչ առաջընթաց ունի, որովհետև մարդիկ սպասում են, թե վերջին պայմանավորվածությունները կպատվեն մանրամասները, ինչպես կլինի այստեղ ստեղծվելու է հայտնի կոնսորցիում, որի մասին խոսվել է, կողմերը ինչ ներդրումներ պետք է անեն, ինչ իհարկե ով ինչ ներդրում պետք է անի, ով պետք է կառավարի իրականացնի, որքան պետք է մասնակցություն ունենա, և Զանգեզուրյան միջանցքը այդ տերմինին անդրադառնալով, պարոն վարչապետ, ես օգոստոսի 28-ին Ալիևը հարցազրույց էր տվել արաբական միջոցներից մեկին և ամբողջությամբ համալրեց Զանգեզուրի միջանցքի ճանապարհը։ Նկարագրում էր Հայաստանի իրավազորության երկու անցող ճանապարհը, որտեղ նշում է, որ դա Հայաստանի տարածքն է, որ Հայաստանի ինտերեսից գումարներ է ստանալու և այլն, ու Արցախ մենք, եթե ասենք շատ կենտրոնում նաև ամենաբարձր մակարդակով անդրադառնում ենք անընդհատ այս Զանգեզուրյան միջանցք տերմինին, այսպիսով մենք ալբերի խոցելի չենք դարձնում, մեզ և Ադրբեջանի ազգային տերմինը մեր մոտ ինչ որ խոցելիություն առաջացնում, ավելի ճիշտ է, նպատակահարմար չէ, դեպքում ընդհանրապես հատկապես բարձր մակարդակով չանդրադառնալ։ Նախ ես կարծում եմ, որ քանի որ դա առնչվում է Հայաստանի պետական շահերին, մենք ճիշտ ենք արել, որ կենտրոնացել ենք այդ թեմայի վրա, բայց իմ պատասխանից եթե հստակ չէր, ես հիմա ուզում եմ արձանագրեմ, որ այդ հարցը համարվում է հասցեագրված և հետևաբար այլևս այդ թեմայի վրա կենտրոնանալու անհրաժեշտություն չեմ տեսնում Կոպենհագենի հայտարարությունից հետո։ Այսինքն այդ թեման այլևս արդիական չէ։ Այո, եղավ շատ լուրջ քննարկում ամենաբարձր մակարդակով և ամենահեղինակավոր միջազգային հարթակներում, և այդ քննարկման արդյունքում հարցը հասցեագրվեց Կոպենհագենում տեղի ունեցած հանդիպման արդյունքներով թողարկված հաղորդագրությամբ։ Հետևաբար այդ հարցը արդեն չկա։ Գոնե ինձ համար այդ հարցը արդեն չկա, և դա չկա նաև տեքստային մակարդակով, քաղաքական մակարդակով, հետևաբար դա արդեն բոլորովին ուրիշ հարթության հարց է և ամբողջությամբ տեղավորվում է այն տրամաբանության մեջ, որ տրամաբանության մասին ես խոսել եմ ազգային ժողովում Կոպենհագենից առաջ, բայց Կոպենհագենից հետո արդեն ասացի, որ տեքստ կա, և այդ հաղորդակցության ընթացքում շատ նրբություններ, ինչպես արձանագրված է հաղորդագրության մեջ, պարզաբանված են։ Հետևաբար այդ, ինչպես դուք նշեցիք, այդ կենտրոնացումը այլևս չկա, գոյություն չունի այդ կենտրոնացումը, դրա օբյեկտիվ հիմքերի բացակայության պատճառով, որովհետև ուրիշ բան է, որ կան օբյեկտիվ հիմքեր, թե չկան օբյեկտիվ հիմքեր։ Ես համարում եմ, որ այդ հարցի վրա կենտրոնանալու օբյեկտիվ հիմքեր այլևս գոյություն չունեն։ Ինչ վերաբերվում է Միացյալ Նահանգների հետ TRIP ուղի նախագծի շուրջ աշխատանքներին, ես էլի կարծեմ երեկվա իմ ելույթում էր, ընդհանրապես նախագծերի իրականացման մասին մեր պատկերացումները տենց մի քիչ մոնտաժված են։ Մեզ թվում է, որ երբ որ մենք ասում ենք դե TRIP ուղի, ասեն հաջորդ օրը բոլորս վազում ենք և նստում ենք բաները, էքսկավատորները, ինքնագնացները, և սկսում ենք, դա պրոցես է։ Ցանկացած շինարարություն, ցանկացած նախագծի իրականացում, և սա էլ իմիջիայլոց կապ ունի մեր իմացության խնդիրների հետ։ Որովհետև օրինակ Հայաստանում բնակելի տների շատ մեծ մասը սկզբունքով է կառուցվել։ Բա տուն չսարքենք մի հատ, բա սարքենք, ուր է, բա լապատկեն, քարը, ցեխը, դավայ բերեք։ Ու սկսեցինք։ Մեր տունն էլ ա տենց կառուցվել, մեր հարևանների տունն էլ ա տենց կառուցվել։ Համոզված եմ, շատերի ծանոթ, բայց մենք պետք է փոխենք, ոչ, սկզբից դա պետք է շատ մանրամասն նախագծվի և այլն, և այլն, և հաշվարկներ արվի։ Հետո դրանից է, որովհետև պարզվում է քարը ավելացավ, ցեմենտը պակասեց, պատուհանները, չգիտեմ, հետո ստիպված ենք գնում նոր շուշաբանդներ և այլն, և այլն, և այլն։ Հիմա մենք աշխատում ենք բովանդակային տեքստի վրա, նախագծի բովանդակության գեներացման վրա։ Ինք սեղանին դրված են էլեմենտներ, և մենք այդ էլեմենտները պետք է ամբողջացնենք մի թղթի մեջ, այսինքն առաջին թուղթը պետք է ընդունվի, նախագիծը, երկրորդ, երրորդ, չորրորդ, և այդպես հարցը պետք է հասնի տրամաբանական հաջորդ փուլին։ Բայց էլի ուզում եմ ասել, հարգելի գործընկերներ, Ցանկացած լուծում, ցանկացած լուծում չի կարող դուրս գալ այն սահմաններից, որը արձանագրված է Վաշինգտոնի խաղաղության հռչակագրում։ Այս սկզբունքներն են. տարածքային ամբողջականություն, իրավազորություն, ինքնիշխանություն, փոխադարձություն եւ սահմանների անխախտելիություն։ Ճիշտ թվարկեցի, թե բան բաց թողեցի։ Եթե նույնիսկ բան բաց թողեմ, դա ոչ մի բան չի նշանակում։ Թղթի մեջ ոնց գրած ա տենց։ Աշխատում ենք, դա աշխատում ենք, հնարավորինս շուտ երկու կողմերը արձանագրել են, որ պետքա, բայց տեսեք, օրինակ, եկեք օբյեկտիվ հանգամանքներն էլ հաշվի առնենք։ Օգոստոսի 8-ին մենք Վաշինգտոնում պայմանավորվեցինք Միացյալ Նահանգների հետ, որովհետև ուզում եմ բոլորիս ուշադրությունը կրկին հրավիրել այն փաստի վրա, որ TRIP ուղի նախագծի իրականացումը Հայաստան-Միացյալ Նահանգներ երկկողմ օրակարգի հարց է։ Մենք տրամադրված էինք, որ բոլորս հիմա արագ, նույնիսկ այցերի ժամկետներ էինք ճշգրտում եւ այլն, բայց դրանից հետո տեղի ունեցավ մեծ կենտրոնացում Ուկրաինայի իրադարձությունների շուրջ, որտեղ նախագահ Տրամպը եւ նրա ադմինիստրացիան անմիջականորեն եւ մեծ ծավալով ներգրավված էր։ Դրանից հետո տեղի ունեցավ Մերձավոր Արևելքի, այս մենք տեսնում ենք մի օրը, պատկերացնում ենք, չէ՞, դրանից առաջ ինչքան աշխատանք է տեղի ունեցել, ինչպես օգոստոսի 8-ից առաջ է տեղի ունեցել, հետո օգոստոսի 8-ից առաջ ամիսների ամենօրյա աշխատանք է։ Այսինքն օբյեկտիվ այս իրողությունները իրենք նաև որոշակի պայմաններ են ստեղծում եւ մենք այդ պայմաններում ենք աշխատում, որովհետեւ բոլոր դեպքերում, որտեղ նախագահ Տրամպը անձամբ ներգրավված է, իսկ TRIP ուղու այս հռչակագրում անձամբ ներգրավված է, ըստ էության նույն թիմերն են աշխատում։ Նույն թիմերն են աշխատում, նույն մարդիկ են աշխատում։ Շարմ էլ Շեյխում բոլոր այն մարդիկ, ում հետ մենք աշխատել ենք եւ աշխատում ենք այդ թեմաներով, բոլորը այնտեղ էին եւ բոլորը այդ իրենք անմիջական ներգրավված են այդ գործընթացների մեջ։